Ուս շին իր լի դրոցականներ միասին սովորում ենք եւ կատարում ենք նաեւ մաթեմատիկայի երրորդ դասարանի առաջադրանքները։ Դասագրքի հեղինակները դարձյալ Սոկրատ Մկրտչյան, Արամ Աբราհամյան, Սուրեն Իսկանդարյան։ Երրորդ դասարանի դասագրքի սկզբում մենք ունենք պայմանական նշաններ։ Գազարագույնով նշված են բանավոր առաջադրանքները, կապույտով գրավոր առաջադրանքները։ Կանաչ առաջադրանքները քեզ համար կանաչ ճանապարհը հարթեն դեպի մաթեմատիկայի հետաքրքիր աշխարհ։ Այս նշանի առկայության դեպքում ավելացրու նմանատիպ 1-2 հարց կամ առաջադրանք։ Դու արդեն գիտես թվերի գումարում նոհանումը, թվերի բազմապատկումն ու բաժանումը, թվերի համեմատումը։ Դու պետք է սովորես։ Խնդիր, խնդրի լուծման կայլաշարը, խնդրի համառոտագրությունը։ 10-1 թվերի անվանումները Առաջադրանք 1. Կարդա թիվը եւ ասա, թե քանի հարյուրյակից, քանի տասնյակից, քանի միավորից է բաղկացած այն։ 135։ Եկեք մեկ անգամ եւս հիշենք թվի տասնյակների, միավորների, հարյուրավորների եւ հազարավորների خانակը իմանալու համար նախ պետք է իմանանք թե ինչպես ենք Կամ որ հաջորդականությամբ են տեղադրված թվի մեջ տասնյակները, միավորները, հարյուրավորները եւ այլն։ Միշտ հիշեք, թվի մեջ ամենափոքրը միավորների բաժինն է եւ այն միշտ աչ կողմումը։ Աջից առաջինը միավորն է։ Իմանալու համար, թե թվի մեջ քանի միավոր կա, նայում ենք թվի վերջին աճ նիշին։ 135 թվի մեջ մենք ունենք 5 միավոր, որովհետև աչ կողմի թիվը 5-ն է։ Տասնյակը միշտ հաջորդում է միավորին։ Այսինքն աչից 1 թիվ բացողնելու դեպքում երկրորդ թիվը մեզ մոտ տասնյակը խորթանշող թիվն է։ 135 թվի մեջ 5 թիվը արդեն իմացանք, միավորն է երկրորդ թիվը աչից երկրորդ թիվը 3-ն նշանակում է 135 թվանշանում կա 3 տասնյակ։ Հարյուրավորներ իմանալու համար աչից դարձյալ շարժվում ենք դեպի ձախ։ Միավորներն անցնում ենք, երկրորդ կետում անցնում ենք տասնավորներին եւ երրորդ կետում հարյուրավորների خانակն ենք տեսնում։ 135 թիվ ունենք 1 հարյուրյակ Եկեք նույն ձևով փորձենք բաժնել 126 թվին։ Միավորները, տասնավորները եւ հարյուրյակները։ 126 թիվ ունենք։ Աջից գալիս ենք դարձյալ՝ 6 միավոր, 2 տասնյակ, 1 հարյուրյակ։ 234 թվանշան ունենք՝ 4 միավոր, 3 տասնյակ, 2 հարյուրյակ։ Իսկեր պարտեն գհ համտanak այս գործում արդեն կարողanak նաև ցախից կարդալ եթե ունենք երանիշ թիվ նշանակում է թիվը հարյուրավոր է կկարդանք 200-յակ 3 տասնյակ 4 միավոր եթե թիվը երկնիշ են նշանակում է գործ ունենք տասնյակների հետ օրինակ հաջորդ վարժության մեջ 30 թվանշանում ունենք 3 տասնյակ 0 միավոր 48-ում 4 տասնյակ 8 միավոր 124-ում թիվը երանիշ է նշանակում է գործունենք 100-ավոր թվի հետ ունենք 1 հարյուրյակ 2 տասնյակ 4 միավոր 306-ը տվում ունենք 300-յակ 0 տասնյակ 6 միավոր 230 թվանշանում ունենք 2 100-յակ 3 տասնյակ 0 միավոր 230 թվում ունենք 200-յակ 3 տասնյակ 0 միավոր Այն ինչը վերծված է հատուկ քարակուսու մեջ նշանակում է պետք է սովորենք անգիր Քոյի մացած բոլոր թվերը բացի 0-ից կոչվում են բնական թվեր Ամենափոքր բնական թիվը 1-ն է Ահա բնական թվերի հաջորդականությունը. 1 2 3 4 5 6։ Որքան շատ հաշվեք, այնքան շատ բնական թվերի կհանդիպեք։ Մեկ թվանշանով գրվող թվերը միանիշ թվեր են։ Այս կանոնը սովորում ենք անգիր։ Մեկ թվանշանով գրվող թիվը միանիշ թիվ է։ Օրինակ՝ 1 2 6 9։ Երկու թվանշանով գրվող թվերը երկნიშն են։ 10 24 30 99 3 թվանշանով գրվող թվերը երանիշ են 100 241 448 500 999 կան նաև քարանիշ թվեր հնգանիշ թվեր եւ այլն թվերի անվանումը միանիշ երկնիշ երանիշ ընդանիշ կախված է թվերի քանակից օրինակ 1000 թվի մեջ հաշվում ենք Քանի նիշենք գրել 1 2 3 4 նշանակում է այն քարանիշը հա 24658 տիվը հաշվում ենք 1 2 3 4 5 նշանակում է տիվը հնգանիշը Առաջադրանք 3 ներկայացրու արտահայտության տեսքով եւ հաշվիր Ամենամեծ երկնիշ եւ ամենափոքր միանիշ թվերի տարբերությունը Ամենամեծ երկնիշ թիվը 99-ն է, որովհետև դրանից հետո արդեն ունենք 100, որը եռանիշ թիվ է։ Իսկ ամենամեծ միանիշ թիվը 9-ն է, որովհետև դրանից հետո եկող 10-ը թվանշանն արդեն երկնիշ է։ Մենք արդեն գիտենք, ամենամեծ երկնիշ թիվը 99-ն է, իսկ ամենամեծ միանիշ թիվը 9-ն է։ Տարբերությունը գտնելու համար 99-ից հանում ենք 9: Հետևաբար, ամենամեծ երկնիշ եւ ամենամեծ միանիշ թվերի տարբերությունը գտնելու համար պետք է 99-ից հանենք 9: Բ կետը. ամենամեծ երանիշ եւ ամենամեծ երկնիշ թվերի տարբերությունը: Ամենամեծ երանիշ թիվը 999-ն է, որովհետեւ նրան հաջորդող 1000 թիվը արդեն 4 նիշուն է: Այսինքն 999-ից պետք է հանենք 99։ Առաջադրանք 4, Ա կետը։ Հայրիկն Արային տվեց 250 դրամ, իսկ ապիկը 400 դրամ։ Արան այդ գումարով գնաց գիրք, որն արժեր 350 դրամ։ Որքան դրամ մնաց Արայի մոտ։ Նախ պետք է գումարենք երկու թվերը, որպեսի հաշվանանք, թե Արայի մոտ որքան գումար կա։ 250-ին կգումարենք 400 Եվ կստանանք 650։ Այնուհետև կհանենք գրքի արժեքը։ 650-ից կհանենք 350 և կիմանանք, թե որքան դրամ մնաց Արայի մոտ։ Իսկ հիմա հարց. միայն հայրիկի տված գումարով արան կարող էր գնել այդ գիրքը։ Իշենք։ Հայրիկը Արային տվել էր 250 դրամ, իսկ գիրքն արժեր 350 դրամ։ Նախ եկեք համեմատենք։ 250-ը 350-ից օգնեմ։ Հետևաբար հայկը միայն հայրիկի տված գումարով չէր կարող գնել գիրքը։ Բ գետը։ Հայկն ուներ 200 դրամ, իսկ aran 400 դրամ։ Նրանք գնեցին 1 գնդակ, որն արժեր 450 դրամ։ Որքան դրամ մնաց նրանց մոտ գնդակ գնելուց հետո։ Նախ եկեք parzենք, թե միասին տղաները որքան գումար ունեին։ 200-ին կգումարենք 400 եւ կստանանք 600։ Նրանք գնացին 450 դրամ արժողությամբ գնդակ։ Իմանալու համար թե որքան դրամ մնաց նրանց մոտ, պետք է մեր ստացած 600-ից հանենք 450, կստանանք 150։ Նրանց մոտ մնաց 150 դրամ գնդակը գնելուց հետո։ Այժմ կրկին հարց։ Գնդակ գնելու համար նրանք կարող են հավասար քանակով դրամ տրամադրել։ Իմանալու համար հավասար քանակով դրամ կարող են դրամադրել, թե ոչ, պետք է գնդակի արժեքը բաժանենք 2-ի։ Այո, իհարկե կարող են։ 450-ը բաժանած 2-ի հավասար է 225 դրամ։ Հետևաբար, տղաները չեն կարող հավասար քանակությամբ դրամ տրամադրել, դրամ, քանի որ հայտնուներ ընդամենը 200 դրամ։ Առաջադրանք 5։ Զվարճալի շղթա։ Պարզիր, թե որ թվերով պետք է փոխարինել A B C D տառերը։ 56-ը բաժանած C-ի հավասար է 7։ Առաճadrank-ը նման է բանդակով կատարվող անհայտ թվով արտահայտություններին։ Հետևաբար C-ն հավասար է 56-ը բաժանած 7-ի։ C-ն հավասար է, գրեք պատասխանը։ Հաջորդ գետում 6 * 6-ը հավասար է A։ Իմացանք ան հավասար է 36։ Ան բաժանած 9-ի հավասար է բ։ Ան արդեն գիտենք 36-ն է։ 36-ը բաժանած 9-ի կստանանք պատասխանը։ Մենք արդեն իմացանք բ, ց և դ։ Մենք արդեն ունենք բ-ի և ց-ի տառերի արժեքը։ Հետևաբար բ * ց = դ արտահայտությունը կկարողանանք գտնել։ Աрդյոք պետք է տառերի փոխարեն տեղադրենք թվերը։ Նույն ձևով կարող ենք կատարել նաև հաջորդ առաջադրանքը՝ B կետը։ Նախ կկատարենք հայտնի թվերով առաջադրանքները, օրինակ 33-ը բաժանած 11-ի հավասար է C, հաջորդ կետում կկատարենք 48-ը բաժանած 8-ի հավասար է A, կստանանք A-ի արժեքը, կտեղադրենք հաջորդ անհայտի մեջ, Ա-ն կբազմապատկեն 5-ով, կստանանք B-ն։ Եվ մի ընդրանից հետո B եւ C կետերով արտահայտության արժեքը կկարողանանք H լ։ Տեղադրելով թվերը դրանց մեջ